մեր զինվորի սխրանքներն է եւ այն դավաճանություններն է, որ քաջերի շուրջ եղավ եւ այն լքումն է, որ քաջերին թողեցին ռազմադաշտում մենակ լքեցին եւ ինքը նորից հաղթական կվերադառնար, եթե չխափվեր, եթե գերագույն գլխավոր հրամանատար կոչվածը փոքրինչ գիտելիքներ ունենար մարտավարություններից, եթե հիմարաբար չհայտարարեր, որ ինձ խափել են գեներալ, դու էստես, որ քեզ անընդհատ խափել են. Եթե դու ստանձնել ես դերը հայոց ղեկավարը լինելու, հայոց, դու այդ բոլորը պիտի քո մեջ այդ կարողությունները ունենայիր, առաջին իսկ խափող գեներալին ռազմական օրենքով պիտի պատժեիր, որ մյուսները ծնկեին քո առջև. Տարածքները, որոնք արյան գնով մեր զինվորները պահեցին, դրանք ինչու հանձնվեցին։ Եթե պիտի հանձնվեին, իմաստը ո՞րն էր, որ շարունակում էին մարտավարությունները։ Ինչի, որ ավելի շատ զոհ ունենանք։ Սրանք եկել են հոշոտելու մեր երկիրը։ Բարև ձեզ, այսօր մեր հյուրն է Հայաստանի Գրողների Միության անդամ Բանաստեղծ Խաչիկ Մանուկյանը։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, մեր հյուրավորությունը համար։ Սիրով։ Պարոն Մանուկյան, վերջերս ձեր հերոս Սպորտու Բաչագյանին նվիրված գրքի շնորհանդես էր, կպատմեք ինչպես անցավ և գրքից պատմեք։ Այո, վերջերս լույս տեսավ Արմավրատարակցին հրապարակեց անմահականաց ժողովածուն, այս ժողովածույում ամփոփված են հետ պատերազմյան իմ բանաստեղծությունները, որոնք զրույցներ են և Բաչագյանի հետ, և մեր քաջերի հետ, և այս շրջանն է ամբողջ ներառված, գիտեք իմ բանաստեղծությունները ժամանակի շունչը կրում են, որովհետև ես չեմ շրջանցել իմ ժամանակը, իմ ապրած օրը, եւ այդպես եթերային խոսքեր չի, որ միայն հնչեցնում եմ, մեր ապրած կյանքն է, մեր իրականությունն է, մեր զինվորի սխրանքներն է, եւ այն դավաճանություններն է, որ քաջերի շուրջ եղավ, եւ այն լքումն է, որ քաջերին թողեցին ռազմադաշտում մենակ, լքեցին, եւ այն խոսքերը, որ հիշում եք, ասում էր 11,000 դասալիք ենք ունեցել, ես ասացի ոչ ավելի շատ, որտեվ կպեականները թվով ավելի շատ են, դրանք բոլորը դասալիքներ էին ի վերջո, նրանցից որևէ մեկը պատերազմին լուրջ մասնակցություն չի ունեցել, ես երավելում, որ շրջում եմ, տեսնում եմ տարբեր զինվորների, որոնք եթե կուսակցություն են ներկայացնում այս կամ այն կուսակցության, տեսնում եմ այդ կան նշաններ, որոնցով առանձնանում եմ, մի կպեականի չտեսա, որ ուրեմն գնացել եւ իր հայրենիքի համար, սրանք սպառողների կուսակցություն է, սրանք եկել են հոշոտելու մեր երկիրը եւ իրենք հոշոտելով նաեւ պիտի փայտան նրանց, ովքեր իրենց բերել են, այս լրտեսախումբը ունի տերեր եւ իրենց տերերը պիտի նաեւ ուրեմն եւ իրենք սնուցվեն եւ ուրեմն թույլ տան սրանք սնվեն, բայց սրանք սնվում են մեր ժողովրդի հաշվին, սրանք որպես տիզ են կպած եւ մեր հայրենիքի եւ մեր մարմինների, մեր հարկատուների միջոցով են, չէ՞, սրանք պարգևատրվում եւ երբ ես հասկանաս, ինչի դիմաց են պարգևատրվում, պարզվում է ոչ մի բանի համար, երկիրը ավիրելու, խժռելու, կործանելու, եւ դրա դիմաց նրանք, ասա ծաղր է, որը մեր ժողովուրդը այս ծաղրի, այս ստի, այս կեղծիքի մեջ ապրում է։ Բաչագյանի օրը սխրանքի օր էր, հերոսության օր էր, եւ մենք այդ հերոսությունը ունեցանք, ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ներկայ էին, իրենց խոսքը հնչեցրեցին, բոլոր նրանք, ովքեր այս բանաստեղծությունները կարդացել էին, հերոսական այդ շնչին էին հաղորդվել, այդ կարոտին էին հաղորդվել, այդ սիրույն էին հաղորդվել, ի վերջո նաև հավատում են հաղթանակին, հավատին, որը պիտի դեպի հաղթանակ մեզ տանի, եւ դրանից հետո մենք ունեցանք ամենամյա գավաթի առաջնորդությունը իրանվա, որ վաղարշապատի մարզադպրոցում էր կազմակերպված, աշխարհի փող չեմպիոն Ալբերտ Վարդանյանն էր կազմակերպողը, ասեմ, որ հերթական անգամ Ալբերտը հրաշալի էր կազմակերպել եւ իր մարզիչները, իր ընկեր մարզիչները իսկապես ամեն ինչ արել էին, որ ներկայանալի առաջնություն լինի, այս անգամ ռուսական թիմել էր մասնակցում եւ այս դեպքում արդեն որպես միջազգային առաջնություն դարձավ եւ այդ գավաթը խաղարկվում էր եւ շատ ուզում էի, որ մեր անվանի հայրենակիցները հանձնեն այդ գավաթները, այդպես էլ եղավ, եւ առաջի գավաթը հանձնեց մեր շատ սիրելի Հասմիկ Պապյանը, ով նաեւ Վաճագյանի համար շատ սիրելի մեր երգչուհին է, եւ իր էջերում ես տեսել էի նա ինչպես է անդրադառնում Հասմիկի ստեղծագործությանը, ընդդուպ նաեւ օրոր երգի համար գրել էր, որ շատ կուզեն Հասմիկի կատարումը մեր բոլոր մանուկները լսեն եւ լսեն այդ ոգով։
Ձեր ստեղծագործություններում ժամանակին մոտ եք կանգնած, երբեք չեք շրջանցում ժամանակը, բայց այսօր կան գրողներ, որոնք ժամանակից անց այնպիսի ստեղծագործություններ են գրում, որ կարդալով չես հասկանում ժամանակի շունչը տվյալ ստեղծագործության մեջ։ Ինչ եք կարծում, արդյոք դա ճիշտ է, երբ գրողը շրջանցում է իր ժամանակը և ստեղծագործում է ինչ-որ մի մտածածին ժամանակաշրջանի ինչ-որ տեսիտք, պատկեր։ Ճիշտ է, ես ուզում եմ սկսեմ նրանից, որ ունենք նախ ունենք գրողներ, երիտասարդ գրողներ, ովքեր չեն շրջանցում, նրանցից եւ հետո այդ մտածակնկած գոյանքներին անպայման կանդրադառնան, որովհետեւ այս պահական մորտապաշ երևույթներին թվում է, թե իրենք երևելի մեկն են, եւ եթե ինչ-որ մի երկրում թարգմանվել տպել են, իրենցից բան են ներկայացնում, այստեղ էլ հանրությանը թվում է, թե այդ երկիրը բանուգործ տված, դրել է փսլնկոտներին կարդում է։ Դա ընդամենը ճիգ է, որ ասեն էտոսը, սենց ասին ինչ լինի, խոսքով, նախ պիտի քո ազգի մեջ կայանաս, և եթե հետարքիր լինես, մյուս տեղերը կկայանաս, ուզում ես հարու լեզվով թարգմանվի, դա որևէ նշան չի, լավ կամ վատ էսպես լինելու, բայց ես ուզում եմ լավերի անունները տամ, ովքեր և իրենց ժամանակը չշրջանցեցին, և այս պատերազմը չեն շրջանցել ու չեն շրջանցում, դրանք Էդգոր Հարությունյանը, Դավիթ Մշեցին, Արա Արտազը, որը հիմա էլ սահմաններում է, հերթափոխի մեջ է, գնում է, սահման է պաշտպանում, գալիս է Հայկ Սիրունյանը, ով այդ Ջերմկյան մարտերի մասնակիցը եղավ, և հիմա, ուրեմն, այսինքն իրենց ժամանակը չշրջանցող տղաներ են, Լորեցի Ռաֆը, որը իր հայրենիքի կարոտով, գիտեք այս մարդիկ, որ անունները տալիս են, սրանք նաև մեր ավանդները պաշտպանող գրողներն են, և իրենք, իրենց սերունդը և իրենց նմանները, և այն աղջիկ գրողները, որոնց գրքերը ցավոք չունեմ, այդպես կարդում եմ մամուլում կամ համացանցում, տեսնում եմ, որ մենք տաղանդավոր աղջիկներ կան, երիտասարդ աղջիկներ կան, որոնք նույնպես ազգային արժեքները կրողներ են և իրենց տաղանդով կարողանում են ներկայանալի դարձնել մեր ժամանակակից գրականությունը, և դրանց բոլորին իհարկե ողջունում եմ և սիրով կարդում եմ, և դրան հակառակ բոլոր են փալասները, ովքեր եկել են այս քպեական շնչով, և այդ հմեկով մեկ էլ կտեսնես, ելույթներ են ունենում, իրենք ունեն նաև իրենց գրականագետիկները, այդ գետնակարշների բանակը կա, և բոլոր ժամանակում այս պահական մորտապաշտները եղել են, անկախ այն բանից ինչ չափով շնորհք ունեն կամ չունեն, դրանք գալիս և փալասվում են հայ գրականության շեմին, և պիտի գան այդ ազնված զարմները, նրանց վրա ոտքերը մաքրելով անցնեն։ Այդ այս պահականներին որևէ մեկը ժամանակի մեջ չի հիշելու, դրանք փոշիանալու և գնալու են, և դրանց անունները երբեք չեք տեսնի կապված պատերազմի հետ, կապված հայրենիքի հետ, ինչ-որ կարևորագույն խնդիրների հետ, դրանք կոսմոպոլիտիկ գլոբալիստ սուտի երևույթներ են, կեղծ արժեքներ կրողներ, և իրենք էլ սուտ նրանց ոչ հերացնել, ոչ հե, ոչ մեր մայր, ասենք, չի ծնա, այսինքն ծնողներ էլ դրանք իրենց էության մեջ չեն կրում։ Դրանք այդպես կոսմոպոլիտիկ երևույթներ են, սուտ գոյանքներ են, ինչպես որ հիմա գլոբալիստները աշխարհով մեկ փորձում են արշավել, և դրա ասման փալասներ բոլոր երկրներում են, գտնում միայն մեզանում չէ, հարգելի, նույնն բոլոր տեղերում գտնում են, և փորձում են սրանց ներկայարալի դարձնել այդ գետնակարճ գրականագետիկներով, այդ գրականագետիկները դրանով են ծնվում, իրենք իրենցից բան չեն ներկայացնում, և եթե գա մի առողջ ազգային ուժ իշխանության, դրանց բոլորին իսկապես որպես փալաս օգտագործելու է, և հիմա էլ առավել բան չեն իրենցից ներկայացնում, և ինչքան էլ ճիգ են անում, որպեսզի դրանց տողը կյանք մտնի, չի մտնում, և այդ նույն փալասների մեջ կա նաև սեռախեղված գրականությունը, ուրեմն ներկայացնողներ, փոխարողները, որոնց թվում է, թե մեր իրականության մեջ իրենք հաջողելու են սեռախեղվածի կերպարը ընդունելի դարձնել։ Սրանք գիտեք հերթական անգամ գալիս են ջարդելու, փշրելու ծրագիրը, որը մեր դեմ իրականացվում է, և պատահական չէր, գիտեք, որ մեր եկեղեցու վրա հարձակվում էին սրանք, եթե կհիշեք այդ օտար լրտեսները, այդ շները, ոհմակներով հարձակվում էին հոգևորականների վրա, երբեք չեմ մոռանա, երբ վեհապարին ուրեմն շրջապակեցին, մեքենայից իջեցրեցին, և դրանք անպատիժ մնում են դեռ բավական չէ, պաշտոններ ստացան, այսինքն այսօրվա իշխանություն քպեական փալասախումբը հովանավորում է բոլոր նրանց, ովքեր հայ ժողովրդի արժեքների դեմ են, ովքեր գալիս են իմ հավատը կործանելու, ովքեր գալիս են իմ լեզուն, իմ ինքնությունը վերացնելու, սրանք դա են, հիմա թե ինչ անուն կտան այս ստի կայսրության մեջ, սրանք սովոր են ամթաց ստով, կեղծիքով մոլորեցնել մարդկանց և հաջողել են, պիտի խոստովանենք, որ այո, տեղ սրանք ունեն տաղանդ, խապելու մեջ, ստելու մեջ, սրիկայության մեջ նրանք տաղանդ անգերազանցելի են,
Եվ մենք այդ ամեն ինչը ուրեմն տեսանք մեր աչքով, որ մեր ժողովուրդը այսօր մոլորված է մնացել եւ խաղ հորինվեց, թե նախկին ներկա եւ այս սրիկաները կարողացան չէ՞ որ կոպեկ կոպեկ վերադարձնելու են, հլա հիշեք սրանց բարերը, այդ որ կոպեկը վերադարձրին, այդ այդ բյուջեն ավելացրեցին, չէ՞, նորից բերեցին միլիարդներով պարտքը ավելացրեցին, այդ սուտը կեղծիկը հլա դրը, բայց մեկ է մարդիկ արդեն քնած են, սրանց քնեցրել են թմբիրը կա արդեն։ Նախկինում պետ պատվեր կար, որ հովանավորում էր գրողի գործը, գրողների միության կողմից, հիմա ինչ վիճակում է։ Ինչ նկատեցիք, նախկինում պետ պատվերով գրքեր էին հրապարակվում և գրողների միությունը ամեն ինչ անում էր, որ գրականություն նոր մուտք գործող հեղինակները կարողանան այդ պետ պատվերով իրենց գրքերը տպել և իհարկե մենք շնորհքովներին էր, մեր միությունը շնորհքով հեղինակներին էր տպագրում, որպեսզի հեղինակը ինքը հասկանա, արդյոք գրական դաշտում ներկայանալի մեկն է և ընդունելի է իր գիրը, շարունակի, չշարունակի և ի վերջո եղած գնահատականները լսելով հետևություններ անի ինքն իր ստեղծագործությունների հետ կապված, շատ կարևոր երևույթ էր։ ԿՊԵ-ականները սա իհարկե վերացրեցին, եկան և ուրեմն որոշեցին, որ ոչ, մենք այլևս պետ պատվերով գրքեր չպետք է տպագրենք, բայց ի տխրություն այդ ԿՊԵ-ական ոհմակի, որոնց գեր նպատակը մեր ինքնությունը ջնջելն է, սրախեղվածի, հոգեխեղտի իրենց կերպարը ներկայանալի դարձնելն է, գրողների միությունը կարողացավ հրապարակել ժողովածուներ, որոնք շատ կարևոր էին, պիտի ասեմ ձեզ, ես մի անգամ եթերով ցույց եմ տվել այն գրքերը, որոնք գրողների միության նախագահի ուրեմն ջանքերով լույս տեսան, դա հայ-ամերիկյան բարեկամության ժողովածուն էր, որտեղ այն ստեղծագործություններն էին, որոնք առիջվում էին մեր ուրեմն Միացյալ Նահանգների և հեղինակների հետ, և ուրեմն հենց երկրի հետ, հայ-ֆրանսիական բարեկամությունը ներկայացնող, հայ-վրացական բարեկամությունը, հայ-իրանական, այսինքն այնինչ անում է գրողների միությունը, կարծում եմ դրանք մնայուն արժեքներ են, և այո, պիտի ասեմ, որ Էդվարդ Միլիտոնյանը շատ ճիշտ ձեռնարկ է արել և այս գործառույթի մեջ ավելի ներկայանալի է բարեկամությունը այս երկրների հետ, որոնց այդ աշխատանքը տարվում է, կան այդ դեսպանատները, ես չգիտեմ, ինչ են անում, բայց ես մի գրողների միություն այդ հատորներով, որոնք պիտի ասեմ, տվյալ երկրները փորձում են նաև թարգմանաբար իրենց ընթերցողին ներկայացնել, որ տեսեք, թե հայերը ինչպես են այդ բարեկամության ձեռքը մեկնել իրենց ստեղծագործություններով, ըստ որում պիտի ձեզ ասեմ, դասական հեղինակներից մինչև մեր օրվա հեղինակներն են ներառվում ժողովածուներում, և հիմա օրինակ պատրաստվում է վրացերեն լույս տեսնել հայ-վրացական բարեկամության ժողովածուն, որտեղ հայ հեղինակներն են։ Հաջորդաբար այսպես գնալու են, և ես սա կարծում եմ իսկապես լուրջ գործ է արվում և շարունակական է լինելու, և տարբեր երկրներ, հայ ռուս ուրեմն բարեկամության ժողովածուն, և այո, այո, և այդ գրքում էլ ընդգրկված էին այն հեղինակները, որոնք հայ ռուս բարեկամության ուրեմն ստեղծագործություններն էին, ստեղծագործություններով էին ներկայացել։ Ես շատ կարևորում եմ սա, կարևորում եմ նաև այն, որ գնալով գրողների միության հանդեպ ուշադրությունը ավելի սևեռուն է դառնում և նոր մրցանակներ ուրեմն ունեցանք, մեծը ներսես և այդ մրցանակաբաշխությունը վերջերս տեղի ունեցավ, բազմաթիվ ուրեմն գրողներ արժանացան առաջի, երկրորդ, երրորդ խրախուսական մրցանակներին նաև, և հիմա Արա Աբրահամյանն է նոր մրցանակ սահմանել, որը նույնպես ուրեմն աշնանը կլինի և մեր գրողները հնարավորություն կունենան և մասնակցելու և ստանալ այդ մրցանակները, որոնք նաև ներկայանալի գումարներով են ուրեմն ամփոփվում։ Սա շատ կարևորում եմ և ուզում եմ, որ այո, մեր ստեղծագործական միտքը միշտ գործի։ Ես նոր քիչ առաջ հնչեցրեցի նաև այն մեծ աշխատանքը, որը մեր երաշտարվեստում է տեղի ունենում։ Ես ուրեմն շատ կարևորում եմ, գիտեք, մեր օպերայի ստուդիայի ներկայությունը, որտեղ այդ արվեստը, որը ազնված զարն այսպես արվեստը և ոչ բոլոր ազգերը, բոլոր երկրները ունեն այդ արվեստի հետ առնչություն, մեր շատ սիրելի Հասմիկ Պապյանը կարողացավ վերաշնչավորել այդ ստուդիան և այդ ստուդիան արդեն գործում է ողջ ծավալով, ողջ թափով և մենք տեսնում ենք նոր տաղանդների, տեսնում ենք իսկապես, որ շարունակվելու է, գալու է այն խումբը, որը մեր երկարվեստի բարձր անունը աշխարհում մեկ պահելու է, և նրանք վաղը մյուսօր կգնան տարբեր օպերային, ուրեմն այդպես բեմերում հանդես կգան և հայի անունը
բարձր կպահեն։ Ես նաև պիտի ասեմ նկարչական նկարիչների միության դերը եւ հայ աշխարհի հայ նկարիչների կատարած աշխատանքը եւ անհատների, գիտեք, Հրանտ Թադևոսյանին անպայման պիտի շեշտեմ, ով զինվորներին նվիրված ցուցահանդես կազմակերպվեց, Ղազար Միրզոյանին եւ Անահիտ Մխիթարյանին, որոնք կազմակերպեցին նորից մեր հերոսներին նվիրված ցուցահանդես։ Նրանք շատ կարեւորում են, որովհետեւ եթե մի ազգ իր հերոսներին շրջանցում է, արդեն ապրելու իրավունք չունի։ Եվ վերանում են իսկապես այդ ազգերը, որոնք գնում են այդ ցուտ գլոբալիստների բան, այդ մտքերով, բաներով, կլինեն գրողներ, կլինեն, չգիտեմ, նկարիչներ, բան, բոլոր ասպարեզներում կան դրանցից, բայց հաղթականը լինելու են նրանք, ովքեր արմատ ունեն, ովքեր գալիս են մեր արժեքները վերանելու, վերաշնչավորելու եւ առաջ մղելու։ Արժեքները վերաշնչավորելու հետ մեկտեղ նաեւ պետք է մենք բարեկամություն չէ հաստատենք այդ պետությունների հետ, այլ գրական կապերը ինչպես են ընդհանում ռուսական մշակույթի հետ։ Նրանց հետ ավելի միշտ ջերմ է եղել եւ ջերմը շարունակվում է, վերջերս լույս տեսավ ուրեմն մի հատոր ռուսական իրականության մեջ, այդ հատորը ժամանակակից հայ պոեզիան է ամփոփում, եւ դրա հեռավար ուրեմն կապ ունեցանք, մենք միասին այդ օրը նշեցինք, այդտեղ մեծ աշխատանք էին կատարել ուրեմն Տատյանա Յուրգենսոնը, մեր ուրեմն Նարինե Սիմոնյանը, ով լինելով հայ բանաստեղծ, ստեղծագործում է Ռուսաստանում, եւ նրա դերն էլ մեծ էր, որ կարողանան ուրեմն տողացիները ներկայացնել եւ այս ռուս հեղինակները աշխատային, թարգմանությունները կատարեին, եւ հիմա ուրեմն վստահ եմ արդեն իրենց նաեւ վկայությամբ, որ գալու են Հայաստան եւ Հայաստանում այս հատորի շնորհանդեսը նույնպես լինելու է։ Սա համարում եմ ռուս հայ գրականության մեջ ներկայանալի շնորհանդես, որը կլինի, եւ դրա արձագանքները կարծում եմ բոլորը կլսեն։ Համայնքը նաև Վաչագանին նվիրված միջոցառում էր կազմակերպել այնտեղի հայերով։ Իսկապես, այո, այնտեղ ուրեմն մեր դեսպանատանը տեղի ունեցավ Վաչագանի ազգային հերոսը, գրքի շնորհանդեսը, այնտեղ իր մասին պատմող ուրեմն մարտական ընկերների խոսքներ, նրա մեկնելու պահին նաև զինկոմիսարիատի գնդապետի եւ մյուս սպաների խոսքներ, որոնք խոստովանում էին, որ այդպես շատ քիչ է պատահում, որ նման խիզախը գա եւ պահանջի, որ իրեն ուղարկեն մարտադաշտ, եւ երբ հետաձգվում է կապված այն բանի հետ, որ պիտի նախարարությունը այդ ուրեմն հաստատեր նրանց ուրեմն ուղարկած դիմումները, եւ այդ պատճառով Վաչագանը միշտ գնում, հետարտվում էր, երբ է մեկնելու, երբ է մեկնելու, եւ այնտեղ էլ, երբ գնացել էր խաղաղ մի հանգրվանի էին եղել, ասել էր իմ տեղը այստեղ չէ, իմ տեղը այնտեղ հերոսների կողքինը, եւ ինքը գնացել եւ այդ թեժ մարտերին էր մղվել, եւ ինքը նորից հաղթական կվերադառնար, եթե չխափվեր, եթե գերագույն գլխավոր հրամանատար կոչվածը փոքրինչ գիտելիքներ ունենար մարտավարություններից, եթե հիմարաբար չհայտարարեր, որ ինձ խափել են գեներ, դու էստես, որ քեզ անընդհատ խափել են, այսինքն 10 անգամ խափել են, յա, բա մի կարող եմ 100 անգամ են խափել, լա գնա հաշվի։ Ես չեմ կարող իմ զայրուտը զսպել, երբ նման հիմար մտքեր եմ լսում, սրանով նա կարող էր զոմբիա խմբին հիմարացնել, եւ ես այդ գոյանքին, որ Նիկոլա կոչվում, ասել եմ, գիտես, հավաքի քո զոմբիա խումբը, քո հայտարարությունը արա այդ խմբի համար։ Չէ՞ որ կան մարդիկ, ովքեր լսում են եւ հասկանում են, որ դու խափում ես, դու ստում ես այ անկարող գոյանք, եթե դու ստանձնել ես դերը հայոց ղեկավարը լինելու, հայոց, դու այդ բոլորը պիտի քո մեջ այդ կարողությունները ունենայիր, առաջին իսկ խափող գեներալին ռազմական օրենքով պիտի պատժեիր, որ մյուսները ծնկեին քո առջև, ծնկեին զինվորի առջև, հայրենի հողի առջև, ոչ թե խափելությունը շարունակեին, որը մինչև հիմա այդպես գնում է։ Չգիտեմ, ես հաղթականությունը լինելու, ես վստահ եմ, ես գիտեք, իմ համար կարևոր չի, որ երկրում ինչ, ով ինչ է, նրանք, ովքեր իմ ազգի հետ կապված իրենց մոտեցումներում սխալ են պահում, ես սխալ նկատի ունեմ, որ աչառություն է գործում, օրինակ ասենք, մեջ այս պատերազմի մեջ ես տեսա, չէ, ինչ դիրք վերցրեց եւ Արևմուտքը եւ նաեւ Ռուսաստանը, Շայգուի հայտարարությունը ես այսօր նորից հնչեցրեցի, որ բոլորովին համաձայն չեմ այդ հայտարարության հետ, այդ ինչ ես ասում, արա, այդ որ բաները մենք լավ ծրագիրը կատարեցինք մեր թուրք բարեկամի հետ, այսինքն սա իսկապես բարեկամի խոսք է,
Iarcă bocnai că le harxeli, dreia nemandes ne vorosot, mergeau mă, ce acasă can, mătcher can, naiev, etnogusastani hande. Եվ ցանկացած մեկը ով լինի, ես գիտեք, հիմա տենում եմ, կա ես ինչ մետեն, ինչ մետ, այդ մետեր, որ ասում են, ամեն մեկը ինչ-որ մի բանով հաշվարկ ունեն։ Իմ հաշվարկը, իմ հայրենիքի հանդեպ սերն է, այդ սիրո մեջ ով տեղավորվում է, արգելին ունե, իմ բարեկամն է, իմ հարազատն է, այդ սիրուց ով դուրս է, իմ համար դրանք թշնամիներ են, որովհետև ես տեսա, որ բոլորը լքված թողեցի, եւ իմ տանն է մեծացել Վաճագանը եւ այս հերոսը, որ աշխարհի այն մարդկանց, որոնք ներկայանում են իբր հայանպաստ գործիչներ, դրանք կլինեին արևմուտքում, դրանք կլինեն հղումները արել էր, եւ որևէ մեկը պատասխան չէր ուղարկել։ Իսկ նրա պահանջը ի՞նչն էր, խնդրանք պահանջը, որ զսպեք մի հատ այդ բոլորին, աշխարհով արձակվել եք այդ մի բուր Արցախի վրա, նա զսպեք եկեք քաղաքական որոշումներով խնդիրը լուծենք, դիվանագիտական ճանապարհով լուծենք, գուցե հիմա շատերը ասեն, դե չերա, դե եթե Ալիևը բացարձակ հայտարարում է, որ հարցերը ուժով պիտի լուծեմ, եւ բոլոր նրանք, ովքեր ժողովրդավարական արժեքների քարոզողներ են ու լռում են, դրանց բոլորին համարում եմ տրիապտեր, որոնք մոլորակի մարդկության ոտքերի տակ են փռված։ Եվ ես մի առիթով էլ ասել եմ, որ գիտեք, բաները, այդ կառույցները, որ կան միջազգային հարթակներում գործող, դրանք բոլորը արդեն իրենց սպառել են։ Եթե չեն սպառել, այսօր մեր երկու երիտասարդ զինվորներին, 18 տարեկան հաց տանող զինվորներին, որոնք իրենց ուրեմն զինակիցներին ծառայության ժամանակ մեր տարածքում հաց են տանում, եւ այսօր Ադրբեջանը Բաքուն դատապարտում է նրանց որպես հանցագործների, չգիտեմ ինչերի, եւ բոլորը լռում են։ Այսինքն ինչ է ստացվում, չկա, դրանք վերացել են նաև այստեղ գործող կառույցները, դրանք ինձ համար չարքի գործեր են, դրանք այդ անունները կա, բոլորը գիտեք, այդ սակունցներ, մատունցներ, չգիտեմ ինչ, տրիապտեք, բայց ձենան եք, արա զինվորը գնացել է, գերեն են, այդ միջային զգային կառույցների փեշերը քաշեք, արա, չգիտեմ դուք դրանց որ մասից եք կախված, որից կախված եք, մի հատ էլ քաշեք, ասեք, արա ես ինչ կատարվում, մտել են եւ տարել են, հասկանում եք, իրենց հողունից տարել են եւ դատում են որպես հանցագործների։ Այս չափ փալասվել է, կարա, առաջի դեմքից միջև վերջի փալասը, հերիքա չի կարելի այսքան նվաստացնել մեր ազգին։ Իդարտե դուք այդ ամեն ինչի պատասխանը պետք է տաք, դուք կոչված եք մեր ազգի անվտանգությունը ապահովել, արժանապատվությունը, բայց որևէ բան չկարողացաք, մենակ ստել կարողացաք, տեղը տեղին, ու ինչեր հիմա ստում եք, փալացնեք։ Բայց եկեք չմոռանանք, որ առաջին հերթին 2-3 տարի առաջ ասում էին Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Հիշում եք այդ կոչերը։ Իհարկե, դա պատերազմի բանալին էր, որը մեր մեջ հայտնված դավաճանը, թշնամին, ազգադավը, ինչով ինչպես պարզվեց, ես ասում եմ փաստերի, ուրեմն բնութագրումով, տված ուրեմն նրանց, որպեսզի նրանք կարողանային հարձակվել եւ այդ պահին աշխարհը լռեր, դե սա հայտարարել է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Իսկ ընդդեղ այդ դեֆակտո կոչված, դե յուրե կոչվածով այդ մեր Արցախը նրանց ուրեմն կազմում էր եւ ստացվում է, որ Ալիևը ստիպված պիտի այդպես գար, հարձակվեր, եւ անգամ այդ պատերազմի օրերին սա ի վիճակի չեղավ, կարողություն չուներ այնպիսի մարտավարություն վարեր, որսի մենք հաղթանակ ունենայինք, կամ եթե այդքան պարտված էր, այդքան ծնկած էր, բա այդ տարածքները, որոնք այրան գնով մեր զինվորները պահեցին, դրանք ինչու հանձնվեցին։ Եթե պիտի հանձնվեին, իմաստը ո՞րն էր, որ շարունակում էին մարտավարությունները, ինչի, որ ավելի շատ զոհ ունենանք, որ հետո ասեն գանք ինչ է փրկենք, եթե դու հանձնելու էիր, եւ այսօր որ Արցախը լրիվ կատարյալ շրջապակության մեջ, շրջապակման մեջ է, եւ այն գոյանքները, որոնք ԿՊ-ն են ներկայացնում եւ հերոսություն են համարում հայտարարելը, որ իրենք Արցախի հետ կապ չունեն, հասկանում ենք, սրանք նույն սովորական բաներ են, ազգադավ մարդիկ են, որոնք եկել են, արա ասում են, թողեք մենք մեր լափը ուտենք, էլի։ Խասի բախտավիճակվել սեռախեղվածով, ազգադավով, հայրենի արժեքներից դուրս մղվածներով, գանք լքվածներով, գանք ու մի քիչ էլ մենք էս բյուջեն տանենք, էլի, թող էլ տանենք, ինչ եք ուզում մեզնից, գիտեք ինչ եք ուզում, մեր զավակների արյունն եք խմել, եւ այդ արյունը չեք մարսելու, դա ենք ասում, եւ դա լինելու է մինչև վերջ։
Իրենց կողմից, եթե պարգևատրություն, պարգևատրեն բաժակը։ Ես հայտարարել եմ, որ սրանք իրավունք չունեն, սրանք ընդհանրապես, ես հիմա գնում եմ միջոցառում, իրավունք չունեն պարգևատը, սրանք հերոսականություն, սրանք ազգային հերոս տվեցին մեկին ու ամիսներ անց ասացին կաշառակեր Շուշան ողջի։ Սրանց ազգային հերոսը իրենց իսկ բնութագրությամբ կաշառակեր է, սրանցից ինչ կարելի է սպասել։ Սրանք հերոս են, սրանք այդ կերպարներ են փորձում նվաստացնել, ոչնչացնել, սրանք ամեն ինչ հնչեցնում են իրենց փալասային մակարդակին, նրանք չեն կարող վեր գաղափարներ ունենալ, նրանք չեն կարող հասկանալ, որ կյանքից վեր արժեքներ կա, մորթապես գոյանքը, իրա մորթից բացի, ինչ կարա ճանաչի։ Հիմա այսօր մեկը ելել է քաղաքապետի ռեկլամներ անում, չէ՞ ինչ անում, սրանց խմբիցա կամ մեկը ասում Անգլիայի լրտեսնա, մեկը սրա լրտեց, դե ինչ որ մի երկրի լրտես կլնի, որ հիմիկվանեի սենց ընկել է ֆրֆռում է, դրանք պատահական չեն ելնում։ Ես հայտարարեցի, որ այ երևանցիներ ջան, դուք չեք կարող ձեզնից մեկին բերեք, ասեք մենք էլ սրան ենք ուզում, լավ, սրան նրան է ուզում, նրան է, դրսի թշնամիները ամեն մեկը մեկին բրտում է առաջ, բայց մեկը չկա հավաքվել, մենք հայի բերեք, ասեք ես էլ, թե չէ սա գիտեմ, սա այս տեմպերով սա քաղաքապետ էլ կդառնա, այդ ավանդյուրիս կերպարը վաղնի սուր կարա մաքի քարտուղ արել դառնա, այդ կերպարները կարանա, բայց մարդ չեն դառնա, հասկանում եք, մարդ, Թումանյանը ինչ էր ասում, մեծագույն արժեքը մարդն է։ Եկեք ավարտենք մեր հաղորդումը Վաչաժանի նվիրված բանաստեղծությամբ։ Սիրով կկարդամ, և ես հավատում եմ այս քաջերին, և ես գիտեմ, որ նրանք թույլ չեն տալու, որ իրենց երկիրը կործանվի, թույլ չեն տալու իրենց ոգու ուժով, նրանք վեր են հանելու բոլոր նրանց, ովքեր իսկապես հայեր են, ովքեր հայի գենը կրողներ են, ովքեր այս խառնածինների հետ գործ չունեն, ովքեր հայոց այդպոսի ցռան վերգոյի շտառավիղը շրջանցողներ են, և այս ցռան վերգոների հետ որևէ հուշ չեն կապում, որովհետև սրանք հանձնողներ են, պարտվողներ են, պարտության սիմվոլներ են։ Ես կարդա մի բանաստեղծություն, որտեղ այդ զրույցների մեջ գիտեք, որ գալիս էի, հետո մոտեցա նաև Աստծուն և այդ աստվածային զրույցներ դարձան, այս գրքում որոշ բանաստեղծություններ, և այստեղ էլ այս բանաստեղծությունը հենց զրույց է ամենազորին, Փոշիանում է տիեզերքի հայց, տաճարը սիրո, որ արարեցիր, գետնամացների կրքերը խավար, գոցում են ճամփանքով վերադարձի, որ մեր սրտերի միջով է անցնում թմբուկած ձայնով մեր կարոտների, և արյունով են նորից լվացվում բացվող լույսերը առավոտների, խուլ մի ձևացիր տիեզերքի հայր, ոչիրների դեմ կույր մի ձևացիր, ծաբալվող ճարի շնչից հողմավար նվիրյալներդ եղան ցանուցիր, անշուշ փռվեցին նաշերի վրա, քամու ձեռքերում թափահարվեցին, նյութապաշտների ընթացքն ավարա նրանց իջեցրեց մահաբեր բարձին, զսպիր ցասումը ծնորվածների, նենգավորներին անդուլ հալացիր, մի թող անարգեն փոքրին ու ծերին, մի թող մոտենան տենչերով խավար նրանց հանդուրժող ծնող, մի դարձիր լույսը երիզող ուրվագծերին, և մի կործանիր տիեզերքի հայր այն ամենը, որ դու արարեցիր։ Շնորհակալություն։ Այս գիրքն սիրով ձեզ եմ նվիրում, Մարգարիտ Նալայ։